Ձեր սիրելի տեսակիցներ, այսօր այնպիսի գեղեցիկ օր է, մայրերի տոն է, և այդ կապակցությամբ ուզում եմ մի երկու բառով պատմեմ, ինչպես է այսօրը դարձել մայրերի օր. Առաքելական Սուրբ Եկեղեցու Մարիամ Աստվածածնի ավետման տունն է, ավետարանների համաձայն Գաբրիել Ռեշտրակը Աստծու կողմից ուղարկվում է Գալիլայի Նազարետ քաղաքը մի աղջնակի մոտ, որի անունն է լինում Մարիամ, և հաղորդում է, որ պետք է այսօրով դառնա մայր, և Մարիամը իմանալով այդ գեղեցիկ լուրը համ զարմանում է, զարմանքով է լինում, համ ուրախանում է, և այդպես դառնում է Մարիամ Աստվածածինը, լույս աշխարհ է բերում մի մանուկ, որը լինում է մեր փրկիչը, մեր բոլոր աշխարհի փրկիչը, և այդպես մեր օրերով բոլոր առաքելական եկեղեցիներում նշվում է այս օրը մայրերի օր, և պատարագներ է մատուցվում, և այսպես սիրելի մայրեր, այս բառը հնչելով մեր շուրթերից, ինչքան գեղեցիկ և հրթովանք ենք զգում, շատ հաճելի է լինում ասել մամա, մայր, յուրաքանչյուր էակի համար մայրը ամենաթանկ, ամենակաղցր, ամենակարևոր էակն է, և այսպես ուզում եմ ես շնորհավորեմ բոլոր մայրերին, լինեն առողջ, ուրախանան իրենց երեխաներով, թորնիկներով, ծորնիկներով, շատ շնորհակալ պետք է լինենք մեր մայրերից, որ մեզ լույս աշխարհ են բերել, մեզ կյանք են տվել, յուրաքանչյուր երեխան ինչ էլ որ անի իր մայրիկի համար, այդ քիչ է լինելու, մայրերը միշտ էլ անում են ամեն ինչ իրենց երեխաների, ավելի շատ ջանքեր են թափում, մինչև մեծացնում են մեզ, ամեն մի դժվարություններին, ամեն մի խոչընդոտներին մեզ ուղղություն են ցույց տալու դեպի կյանք առաջնորդելու, և եկեք բոլորս միաձայն, միասին շնորհավորենք մեր բոլոր մայրերին, միշտ ուրախացնենք, մենակ այսօրով չէ, պետք է մենք աշխատենք մեր մայրերին խոսքերով, այլ արարմունքով ենք ցույց տալու մեր մայրերին, որ ինչպիսի կարևոր էություն են մեզ համար։ Մամջան, շնորհավոր լինի այս գեղեցիկ տոնը, շատ շնորհակալ եմ քեզնից, այդ խոսքերը դաժե քիչ են քեզ համար, որ մեզ տվել ես կյանք, մեզ առաջնորդել ես դեպի կյանք, մեր առաջի քայլերը, մեր առաջի բառերը, մեր այն դժվար մոմենտները, որ պետք է նոր կյանքի իմաստ ունենանք, միշտ աջակցում են մեր մայրերը։ Մամջան, լավ լինես, առողջ լինես, աշխատենք մենք էլ մեր կոմից ինչով որ կարենանք, քեզ ուրախացնենք, միշտ լավը լսես մեր բոլորիս։ Եվ այսօրով ես ուզում եմ պատրաստենք Զատիկի տորտ, նոր ձև է, պատրաստելու եմ ձեր հետ միասին, և տեսնենք ինչպես է ստացվում։ Եվ այսպես պատրաստենք մեր Զատիկ տորտը, նոր ձև է, ես ասեցի, երկու խմոր իրար հետ է, համ շերտավոր է, համ խմորիչով է սարքվում, համ պատրաստենք, համ զրության է։ Սկզբից վերցնում ենք կաթը, մեր խմորիչ խառնում ենք կաթին, մի քիչ տեսոկ եմ դնում հետը,
միքչել այլուր։ Խառնենք, թողնենք ինքը թող բարձրանա։ Մեր կարգը պետք է գոլ։ 36-ից 38 աստիճան տակալներ։ Այսպես խառնենք, դնենք մի կոմ, սկսենք մյուս բաղադրությունները խառնել իրար, մինչև ինքը հասունանա։ Վերցնում եմ այլուրը, մի անգամ ես մաղել եմ այլուրը, ավելի լավ է մի հատ էլ մաղը չորացնեմ, ավելի լավ է լինում։ Խմորները պատրաստելուց ավելի լավ է այլուրը մի երկու անգամ մաղել, ավելի փափուկ կլինի, ավելի ուժեղ կլինի, ավելի լավ կբարձրանա։ Այս բաղադրությունները ամեն ինչը կգրեն մեր բաղադրատոմսի մեջ։ Հիմա այլուրը կմաղեն, այլուրի հետ կխառնեն, պես օգի բանի կլինա։ Մի պտտունք աղ, իրակ լավ խառնեն այլուրի հետ։ Հիմա վերցնելու եմ առանձին, հարիչով հարեմ, իրա ձու և երկու բեղմից։ Ես հոգը վրցնեմ և միացնեք թող հարվի։ Լավ հարելու ամս ինչ է սիտտակի։ Մի 5 րոպե, 10 րոպե կհարվի սենց։ Մի 5 րոպեն անցավ։ Լրիվ հալվել է ես հոգը մեջը։ Տեսեք ինչքան լավ բարձրանում մեր խմորիչը։ Ես արդեն կամաց կխառնեմ իրար։ Հիմա մեր խմորիչը լցնում եմ այլուրի հետ, խառնում եմ։ Պետք է ապելսինի սոկեմ, նարինջի սոկեմ խառնելու, նարինջի սոկի հետ մի քիչ կոնյակ կխառնեմ։ Այսպիսի խմորներ պատրաստելուց պետք է լավ նաստրայնով լինենք, ոչ մեկ պետք է չխանգարեն, տանը լռություն է լինելու, սկվազնակ չի լինելու, մեր մտքերը պետք է պարզ լինի, մաքուր, լավ հոգով սրտով պատրաստել, որ լավ լինի մեր խմորը։ Հալեցրած տարակ ենք սում, հյութը և կոնյակը։ Այս ամենը պետք է խառնեմ մեր հարած ձվի ու պեսոկի հետ, նորից միացնեմ, թող հարվի։ Եթե ձեռքով եք անելու, հարիչով չեք անելու, այս ամեն ինչը ձեռքով խառնում եք այլուրի հետ, ուշադիր եղեք։ Նոր հետո առանձին հարած ձուն ու պեսոկը խառնում ենք այս սամբվածին, բայց քանի որ ես պետք է հարիչով անեմ, այս ամենը կուղարկեմ հարիչի ամանի մեջ, որտեղ ձունը պեսոկն է։ Մի քիչ հարիչով կհարեմ, հետո ձեռքով պետք է լավ հունցեմ։ Հերիքի արդեն հարիչով հարվի, ինքը մի քիչ ձեռքին կպնող խմոր է լինելու։ Մի քիչ է ձեռքով կհունցեմ, խմորիչով խմոր եղենա, սիրում է, որ ձեռքով աշխատում ենք։ Հիմա ես այլուր չեմ խառնելու, մի քիչ ձեռքով եմ հունցեմ, մի 5 րոպե, 5-ից 7 րոպե։ Հարիչը հարեց, մկլի ձեռքով ես մի քիչ կհունցեմ, ասեք արդեն պատրաստեմ մեր խմորը, ոչ կոլրիկից է կպնում, ոչ ձեռքից է կպնում, բայց շատ փափուկ, փխլիկ, տեսեք արդեն փուչիկները տալիս մեր խմորին, շատ լավ խմորին։
Има ли спецацка и меж хамуля? Това е нормални меч. Вече хамуля да дам на камбур. Чичолена. Изпестенен. Е в хичурупе измишан. Се спецка с хомена. Портер там меч. Здесь дукавый лилав, тимана портер лилав, джирма с чана так лину. А из пестену мы меж барарани меча. Так, так, мы от башаков. Джурем тенум кохка. Ев. Ете я синц аман чунек вор капари чов лини. Анц ворове цацки лухомор, читане кирисак чорана. Եվ այսպես ծածկենք, թող 50 րոպեից մի ժամ է ձև հետո կտեսնենք։ Ժողովուրդ ջան, անցավ մի ժամը, տեսնենք մեր խմորը, տեսեք ինչքան լավ բարձրացել է, փուչիկները եղել, հիմա հանում եմ ես մեր խմորը, ինչքան փափուկ լավ խմորը։ Մի քիչ ձեռքով շատ թեթև հավասարիցին է, գունդ են պատրաստում և այս գունդը մեր բաժանում են 3 մասի, մեկը փոքր եմ վերցնում, իսկ ես գունդը կես եմ անում, ժողովրդյան 3 գունդ եմ անում, մեկը փոքր, մոտավորապես 2.5 գրամը, 2 հատը հալավ կես եմ անում, մոտավորապես 300-400 գրամ եմ, հիմա ասենք ես կուլականով կտացկեմ, 500 րոպեի չապցով հանգստանա, նոր որ ձերծանք, որ հեշ կարեն ասացենք, պետք է բարած բացենք, շրտավոր խմոր պատրաստենք, մեր անգում ես հերցրել եմ ամանները, ինչով եմ պատրաստելու, տեսեք ուշադրություն դարձրեք, 3 հատ աման եմ վերցրել, մեկը փոքր, 2-ը մեծ, մեր կալկաթղթերից եմ դրել մեջը, կալկեքի վրա ոչ մի յուղային մաս չեմ քսում, որովհետև մեր խմորեղենը շատ կարագ եմ դնելու, դրա համար պետք չէ թղթի վրա ոչ մի բան քսել, այսպես թող 10 րոպե հանգստանա մեր խմորը, հանգստացան մեր խմորները 10 րոպե անցավ, հիմա կամաց բացենք, բարակ պետք է բացեմ, այս կովրիկի չափով պետք է բացեմ, շատ ուժեղ չեմ սեղմում, կամանով բացեմ, երկարով պետք է բացենք, շատ լավ խմոր է, հեշտ բացվում է, անգամ լավ խմոր է, սենց ձերքով, մի քիչ բացում ենք կտնակով և ձերքով ձգվում է, գիգը բացվում է, շատ բարակ եր չենք անում, կարակը հետ է կաս, նախորով խանում ենք, թապուկ կարակի լինելու, որ կսենք, ամբողջ մակերեսին կսեցինք կարակը, հիմա վերցնում եմ չրեղենը մեր, նախորոգ լվացել եմ, եթե չոր է, տակ ջրի միջին մի 10-15 րոպե դրջում ենք, թող մնա փափկի, հետո քամում ենք, լավ չորացնում ենք անձեռնոցիկի վրա և նոր սկսում ենք կտրտել, հիմա ես վերցրել եմ սալորաչիր, ծիրանաչիր և չամիչ, չամիչը առանց կորիզի, հիմա ամեն ինչից քիչ-քիչ մակերեսով մեկ բարակ պետք է ցանեն, դուք ինչ է սիրում եք չրեղենից, կարելի է և ընկույզ լցնել տարբեր տեսակի, պետք է փաթաթեմ և սրանով է դառնում շեղտային, չենք սեղմում։
շատալու մեկ օգտագործի։ Մանուկը բացեմ։ Մնաց այս փոքրն էլ արդեն արեցինք, լցրեցի նույն բաները, կատարվեց։ Հիմա փաթաթենք ու դնենք թող ինքն հանգստանա։ Մի տաս րոպե։ Ես թող հանգստանա ու արդեն պատրաստեմ, տեսնենք ինչպես։ Շատ հետաքրքիր գեղեցիկ ձևով է պատրաստում։ Անցավ 10 րոպե։ Հիմա նաև ինչ են բաները ժողովուրդ ջան։ Շատ սուր դանակով մեջտեղից պետք է կտրենք։ Ինչև վերջ չեն կտրելու։ Նայք շերտերը ոնց է վերելու։ Այսպես մեկի ձև կոտացենք, օգնենք։ Հիմա նայք վերցնում ենք խխունջի նման կտրտում, պատհատում, բերում ենք, ինձ դիմում ենք, այս մեկն է, նույնը, բերում ենք վրան ենք դիմում։ Այս շերտերը, որ երևում են, պետք է երես ընկնի, որ երևասիրում շերտերը։ Սենք, պատատում ենք, բերում վրան ենք դիմում։ Ինձ սիրում, կեղեցիկ, որմանք տալի, ծաղկի։ Երբնում ենք խորմայի մեջ։ Մեր խորմայի տրամագիցը 10 սանտիմետր է, բոյն էլ է 10 սանտիմետր։ Դնում ենք և ձերքով ոգնում ենք ուղղում։ Սենց դնում ենք, թողում ենք, որ հանգստանանուս մեր մեր նույնը տանենք, նաև մի հատ է ցույց տամ, ինձ ցույց տամ, որ երևա։ Մեջտեղից կտրում ենք, մինչ երևի մասը մի քիչ թողնում ենք։ Բաժանվում է երկու մասի, այս շերտերը պետք է երևա։ Խխունջի նման փաթաթում ենք, բերում ենք մեկը մեկի վրա հագցնում։ Շատ չեք սեղմում, հուշությունով արի, որ մի ծաղիկի ֆորմ են ունենա։ Ծաղիկի տորթիկները դրեցինք ամանի մեջ, տեղավորեցինք։ Հիմա երեսը կծածկեմ ու նորից կդնեմ բարարանի մեջ, մի ժամի չափ թող հանգստանա, ինքը վարձանա, իրագործը կատարի։ Անցավ մեկ ժամը մեր, բարձացել է մեր խմորները։ Հիմա ես տեղավորում եմ մեր շերտի վրա բարարանի և 35-ից 40 րոպե պատրաստեմ մեր բարարանը, նախորոք ձել եմ մի 10 րոպե առաջ տաքացել եմ, սկզբից կդնեմ մի 10 րոպե, 200 աստիճանի տակ կտխվի, հետո 10 րոպեից հետո կհանեմ, այս սայզայի տղտերը պատրաստել եմ հատուկ, վրաները կծածկեմ, որ չվարվի մեր տորթիկների երեսները, ու 20 րոպեն էլ 180 աստիճանի տակ կպատրաստեմ, մեր փոքրիկ տորթիկը ավելի շուտ կհանեմ, կնայեմ 10 րոպե և ձեզ կասեմ. Thank you.
Վերև ներքևն եմ նեացում եմ բարարանի և երկու հավաս ճան։ Դակ թող մնա, տազրոպը հետո ծածկեն հիրեսները։ Եվ այսպես երի ժողովուրդ մեր փոքրիկա 40 րոպե անցել էր, հետո համել եմ, հիմա մեր մեծ էր մենք 50 րոպե պատրաստվես, ու նաև ձեր բարարանի ձևը, հորովն եք իմանանք պատրաստել, թե չէ, այսպես ծողիկ ենք վերցնում հայտը, խմոր չկա վրեն, տեսնենք, շատ գեղեցիկ, սիրուն զատիկի տորտիկներ ես բացվել։ Հիմա ասենց ես սետկային վերցնում երկաթի, վրեն փափուկ շոր են փռում, մի գաղտնիքա այդ է, որ փափուկ շորի վրա ենք դնելու, կողքի վրա պարկացրած, պարկ ես ուշ եղեք, տեսիք ինչքան սիրում շերտերի ու երերենը, ինքը թեթև, շատ հաճելի խմորը ստացվել, հուշությունը հանենք, սինց կողքի դնենք, սինուսը հանենք, տեսեք ինչպես նորովն է շերտերը, հոսենց հովանը, տակտակ չի կարելի կտրել, առանքում անընթատ 10-15 հոտել մեկ, այսենց շրտում են մի կողմի վրա, հրվանում են նորից շրտում են մի կողմի վրա, կողքի վրա ենք իրենց հովացնելով, որ դիրում լինի չծրվի մեր տորտիկները։ Հա եսա փորձենք մի քիչ հովացել է, բայց վրազում ենք, որ համը տեսնենք, ինչ ձև է ստացվել, դուք թողեք լավ հովանա, նոր կպտրտեք, վրան շաքարի փոշի ենք անում, տեսեք ինչքան գեղեցիկ է ստացվում, փոշի նստում է վրան ու շերտերը ավելի է գծում, որ ինչ ձևի շերտեր է ստացվել։ Երեսը չորոտ է լինում, ինձ որ շերտավոր խմորը մեջը փափուկ գնում է։ Շատ հաճելի խմոր է ստացվել, տեսեք ինչքան շերտերի ինչ հարգում, տեսեք ինչ ձևի շերտերը։ Շատ հետաքրքիր խմորը, յուրահատուկ, շատ փխրուն, հիմա մի քիչ տափուկ է, երեսը չորով, շատ հաճելի ընկնում է, քաղցրությունը ջրերի համար շատ լավ համ է տվել, ես ցույց տվեցի թազա ձևեր, ֆրանսիական քաղցրեղ են ավելի ճիշտ, Խառնածը խմորիչի երկու ձևի խմոր է ստեղծում, խմորիչով է պատրաստած ձև շերտավոր, շատ համեղ զատիկի տորտիկ է ստացվում, թող սուրբ բարի զատիկ լինի այս տարի բոլորինը, ցանկանում եմ առողջություն և գեղեցիկ օրով մայրերի տոնիկապակցությամբ մի նոր հաստեցինք քաղցրեղենիք, շնորհավորենի բոլորի տոնը, մայրեր, լավ մնացեք, կհանդիպենք, գրվեք, մեկնաբանեք, շատ հաճելի ձեր հետ, ստեսություն։